հնարյա դիփոս է։ Նեշտի որ մենք կատակ ենք անում, հիմա երկրորդ ծառն ենք տնգում։ Ճիշտ է, կարող է տարածող ուրիշ մարդ լինի, բայց էլի մենք ենք էլի, Նեշտի։ Մեր նախաձեռնությունն է։ Կարևորը, կարևորը հավեսով։ Լուրջ է։ Պես լես պարարտանյութը նկարի։ Էսի տենց երկա թե ասում են ծառին օգուտա։ Պարարտանյութն է։ Են առաջի ծառից մի քիչ մի 100 մետր հեռու ենք տնգում։ 111 մի քիչ մաքրի տակը մյա թոլը փոսը նկարի, հլը մի փորի, հլը թո փոսը նկարի, փոսը լավ նկարած է Երևանում, շոտկի որ ասա ծառի փոսը, հա ծառ, դե դա շատ հարմար փոս է, այնց խորությունը բանը շատ նորմալ է, փորը տնգենք էլ, դրա համար դրա համար բան ենք անում, տնգում ենք, բան ենք անում դրա համար, այո, իշխո նկարում ենք, վատ բան չասես, այ այսի նայ ծածկի ինչո՞ւ են ծածկ դայն սա ո՞ւր է ծածկը ի՞նչն է ջուր է վստրում ախ դես սпасի բայց այստեղ է հողի վրան է պետք բաբշե տլցել միլիցը միտե արմատին տես պետք է սառը դաշտի դան խմել մի երկու տարի հետո սարի դա տենց լիքը խմելու տեղ ենք ուսում սարքին արեք հիմա տես ծակի քծի ավտոյտ է այսի դուքի լավ բռելոկա հա բա Так, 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 так. Всё, лапа отиратим, казмас ничего бан не манал. Ты видишь, батя, цук, че? Вагр. Цук. Шна цук. Эси, слышишь? Эркета тут стар там, да, на. Ленди нагара. Ай, да. Нагара. Нагара, нагара. Дубица, нагара. Кеш чин нагара. Кеш чем нагарам, эс цар тангел нем нагарум. Узум эс кезен нагарам, просто чем узум эс сарел неревай. Ишходжа. Սարերը արդեն դերևա ծառ դազա։ Տղեկ է սա։ Արա ինքը ջան։ Իշխոնա, այսօր ինքնա ծառ տնգը, սի Դավոնա, Նարեկնա, մեր թազա մարդ, մեր թազա շոֆերը։ Սակ ջան, ստեյս չէ՞ բրատ։ Սակը ջան, ամենուրը։ Տնեցիքի աչքից հեռու էս վիդեոն։ Ոչ մեկ կայնի, ախտելս ախտենք։ Աղտենք, ծուսենք տափենք։ Աղտը բրծել ենք ուժը։ Էս էլ պարարտանյութ է, այսինքն։ Պարարտանյութն է, էս էլ էլի։ Ավեցը դի լավ է, հա որ։ Հա, դժվար թե ուտի։ Ջրա, հումուսը։